Բարև ձեզ։ Ինչ եք անում։ Աշխատանք։ Մի արեք։ Իզուր աշխատանք եք անում։ Սա աշխատանք չի։ Ամոթ տասակարգ եք, ասում արեք անում։ Չանեք փող չեն տա։ Ես դուք էիք խմել։ Դուք էիք խմել։ Բա ինչի էիք հետո գցել այդտեղ։ Գիտեք, այս լանջը մենք ենք մաքրում, մեր սովորողներն են մաքրում։ Դե ուրեմն այս աղբը վերցրեք, համապատասխան տեղը գցեք։ Փորձում ենք խաղողի համար թարմա պատրաստել։ Մեր պերֆերատորը ուղղակի վերցրեցին ու այսպես շպրտեցին, իսկ գործիքները տարան ու աղբամանը գցեցին։ Տեսեք, դուք ասում եք գործիքներին կպնել չի կարել։ Փորձում ենք փրկել խաղողի վազը։ Իսկ դուք ինչ եք փրկում այստեղ, կարող եք ասել։ Դուք էլ փորձեք, մենք։ Չէ, մենք չենք կրկնօրինակում, մենք միշտ օրինակելի վարք ենք դրսևորում։ Ես թաղապետանից եմ նախ եկել։ Թող գան, մենք սիրով սպասում ենք, որովհետև այս ինչ որ նախատեսվում է անել, համարժեք չի այն բանին, որովհետև մենք ունենք ազատ տեղաշարժվելու իրավունք, եւ այն ճանապարհը, որը անցնում է դեպի մեր մյուս քրթական հաստատություններ, հանգույցն է, Սարալանջը, որի ստեղծման աշխատանքներին մասնակցեցին քրթահամալիրի բոլոր սովորողները, աշխատողների կազմը, եւ այսօր մեզ փաստորեն այս իրավունքը, որը վիճելի է, մենք մինչեւ վերջ շարունակելու ենք պայքարել, այն բանին, որ մեր երեխաները չեն կարող չկարգավորվող կողոցով երկողմանի երթևեկությամբ, ինչը մեզ պարտադրվում է, երթևեկեն, անցնեն այդ երթևեկության մեջը, որպեսզի հասնեն իրենց տրանսպորտի կանգառը, անցնեն իրենց քրթական մյուս հաստատություն ուսումնական պարապմունքը։ Ես կծանոթանամ, քիչ հետո, որտեղ հիմա ինձ զանգում են։ Հիմա ինձ երկիշակ պետք է լինի, ուրախ ես ձեզ։ Ես հիմա կնկել ենք, որ քանի դեռ ողոքի վերջնական արդյունքը չի եղել, մենք պատրաստ ենք պաշտպանել։ Երկայումս դատական որևիցե քննվող վեճ կա, որը որ ես տվյալ տարածքին վերաբերում։ Մենք դիմել ենք քաղամալիրը, քաղամալիրի սովորողները դիմել են եւ ավական խորհրդի Երևանի քաղաքապետարանի եւ հայց են ձևակերպել եւ սպասում ենք, որպեսզի օրինական հաստատուտ կա, հավաստող նշված։ Կլինի հաստատուտներ։ Կլինի, այսինքն նշված պայն ձեր ձեռքիտակ չկա հաստատուտ։ Կա, որովհետև ես այստեղ դաս եմ անում սովորողների, շրջայց էինք անում ու տեսնելով, որ փորձում են ցանկապատով տարածքը բաժանել, պարզապես սովորողների հետ կանգնեցին, որ դուք։ Լավ, խնդրեմ իմ շինքը ուղղությունը հետ վերադարձրեք, հա։ Մի րոպե, ես կանգնեմ։ Նոր ցանկացած պայ կարող է անում ենք, հա։ Հաստատություն։ Ոստիկան ու ի՞նչ կապույր էստեղ, մարդ։ Ոստիկան ու ի՞նչ կապույր էստեղ, մարդ։ Ոստիկան ու ի՞նչ կապույր էստեղ, մարդ։
Բա ի՞նչ է մոլեկը, ի՞նչ միջև վա չենք ճանաչում ձեզ։ Մենք դիմում ունենք հասարակական կարգը ապահովելու համար, դրա համար այսօր այս ժամը գտնում ենք։ Լավ, մեր ընդհանուր պարապմունքը մենք անցկացնում ենք մեր տարածքում։ Մասնակցեք ինքնուրույն ծառայության։ Բայց ի՞նչ կապ ունենք մենք սրա հետ։ Արդյոք հատվածը դա շինարարական հատվածն է, այո, հատվածն է։ Որտեղ է գիտեք որ այդ հատվածն է։ Ոչ կարող է դերերում։ Ոնց իմացա, այս բաց տարածքումից իմացա։ Մենք ունի փոքի մանկապատի դիմանի հասարակական քաղաք կապավորել։ Այդ իսկ պատճառով մտածել եմ ինչ-որ շինություն կա։ Հա։ բարեփոխեց։ Ձեր ներկայությամբ են փորել թե միջև է։ Մենք եկել ենք արդեն sense երեխաներ շարժած։ Հակառակ դեպքում դուք ցույց չեք տալու փորել, ի՞նչ է։ Հակառակ դեպքում ես ձեզ ասում եմ, եթե մենք ունենք համապատասխան շինություն, նրանցն կարող են համապատասխան կարգ պահել։ Հիմա այդ ի՞նչ նշանակում ասեք։ Նշանակում է տվյալ հատվածում պետք է կատարվի շինարարական աշխատանքներ, որի համար ոստիկանությունը։ Մենք տեղեկացված չենք, մենք քննարկմանը չենք մասնակցել։ Այս ժամանակին էստեղ եղել են ցանկապատեր Տարոն Մարկարյանի օրոց։ Այդ 3-4 տարի առաջ, մինչև հեղափոխություն։ Եվ մենք ժամանակին հանել ենք, ստեղծել ենք լանջեր, կանաչ սիրուն, տարածքներ։ Այս նույն տեղում այս կարող են հիմա եթե փայլեն, հա, այդպես։ Այս աղբանոցը մենք վերապել ենք լանջերի, ուստի 3-4 տարվա պատմություն է։ Գիտեք չէ՞, որ իշխանությունը փոխվել։ Գիտեք որ հանրային ահա ներվերջացավ, դուք տեսաք չէ՞, որ սովորողները, երեխաները ընդհանուր պարապմունքը իրենց տարածքը, դուք ո՞նց եք պատկերացնում, ո՞նց են մարդիկ անցնելու։ Հիմա իրար հետ որ քայլեն, ձեր համար բոլոր քաղաքացիները հավասար են։ Ես ձեզ մի բան կասեմ, շատ հարցով հաստատ եմ ասում, հետ կապված։ Ինչ է, ինչ է, ինչ է որտեղ դուք մեր ոստիկանություն եք։ Եվ ընդհանուր պարապմունքը։ Ես ասում եմ, դուք պետք է իմանաք ինչի մասին է խոսքը։ Հարգելի ոստիկանություն, համապատասխան կառույցից երբ որ կմոտենան ձեզ կբացատրեն, թե քանով է իրական, թե քանով է արդյունքը։ Ես ուշում հասկանում եմ, դժվար է բացատրել։ Չէ, հաստատ իրանց գործառույթները բացատրել են։ Շատ դուք իմացեք, որ սա հանրային տարածք է եւ ցանկապատ էստեղ չի լինի։ Ամենայն դեպս այո, չի լինի։ Քչը չէր հասկացում ինչ մասին։ ցանկապատում Անժելա ջան, եւ մեր սովորողները բնականա կենթանի շղթա են կազմը, դա չլինելու բանա։ Իրանք իրանք Ոչ թողնեք։